դու արդեն քննի չի մոտ վրամի անունը տվել ես։ Մնում ես սպասենք։ Հա։ Ես եմ վրամի մասին ասել։ Դու լրիվ ես ցնդը։ Hello. Hello, I'm from Armenia. Կարող եք հայերեն խոսել։ Այդ դեպքում միանգամից ուզում եմ ասել, որ զանգահարել եմ Լուիզի համար։ Ես Անահիտի համար մայր եմ դարել։ Եթե ես չլինեի, ինքը չէր իմանա, ինչա մայր, ինչա մայրական սեր։ Էնպես որ երբեք չփորձես այլևս նման բան ասես։ Երբեք դա մեղք չհամարես։ Թրի ասում եմ։ Ուզում ես օգնեմ։ Կօգնեմ։ Ծաղիկներ ձյան տակ, հինգշաբթի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։